Մայիսին Ավրորա Մարդասիրական նախաձեռնությունը համագործակցելով UCLA-ի Մարդու իրավունքների խոստում ինստիտուտի հետ Մարդու իրավունքների եւ մարդասիրության ֆորումի շրջանակում անցկացրեց հանդիպում Լոս Անջելեսում։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցավ քննարկում երկու ազդեցիկ գործիչների՝ Ավրորա Մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր եւ տնօրենների խորհրդի նախագահ, Մոդեռնայի նախագահ դոկտոր Նուբար Աֆեյանի եւ UCLA-ի Վաչե եւ Թամար Մանուկյանների անվան աղեստամոքսային հիվանդությունների բաժանմունքի ղեկավար Ավրորայի հոգաբարձ ների խորհրդի անդամ դոկտոր Էրիկ Էսրայելյանի միջև։ Դևեքսի նախագահ եւ գլխավոր խմբագիր Ռաջ Կումարի հետ զրույցում նրանք ներկայացրին Ավրորայի հիմնադրման նախապատմությունը եւ նախաձեռնության կայուն ազդեցությունը համաշխարհային մարդասիրության վրա։ It's been so inspirational hearing from the laureates, hearing from the organizations that are represented around this room and beyond, and just learning more about the Aurora humanitarian initiative, which is part of our goal today. Աֆեյանը կիսվեց իր անձնական պատմությամբ, որը ձևավորվել է տեղահանության և տոկունության շնորհիվ, և ինչի արդյունքում նա համահիմնադրել է Ավրորա նախաձեռնությունը։ Որպես ներգաղթյալ և ձեռներեց, իր փորձն ու մասնագիտական հմտությունները նրան տվել են մարդասիրական գործունեության յուրահատուկ ընկալում, մի բան, որը նրա խոսքով ոչ այնքան ծրագրված էր, որքան նորարարություն ու փոփոխություն բերելու նրա ձգտման արդյունքներ։ Either go really backwards and kind of work on things that nobody wants to work on because it's already been done, or try to go forward and try to work on things that nobody is yet daring to do. Դոկտոր Էսրայելյանը, որի ընտանիքի պատմությունը նույնպես նշանավորվել է վերապրումով, կարծում է, որ հենց այս արմատները նրան ուղղորդեցին դեպի մարդասիրական գործունեություն։ Նա պատմում է այն մասին, թե ինչպես է իր ընտանիքի պատմությունն ազդել մարդկանց օգնելու իր հանձնառության վրա։ My great-grandparents were genocide survivors, and we also have had kind of like a nomadic existence in my family. Our family story has always been told to each other. It has been central, but you know, we were all always trying to just do the best we could. 2015-ին հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ծնվեց Ավրորա նախաձեռնությունը, ոգեկոչելու պատմությունը ոչ միայն ողբերգության, այլև մարդասիրությունը փառաբանելու միջոցով։ Ավրորան նպատակ ունի վերապրման պատմությունը վերածել այսօրվա մարդասերներին աջակցող հարթակի, որին անհրաժեշտ միջոցներ կտրամադրի շարունակելու ամբողջ աշխարհում կյանքեր փրկող իրենց առաքելությունը։ When you're a survivor, you're given a second chance. For the rest of your life, you're the product of some event that you didn't orchestrate, and yet you start all over again. Գրեթե 1 տասնամյակ երախտագիտությունն ի գործ տեսլականն առաջնորդում է Ավրորայի առաքելությունը, ոգեշնչելով մյուսներին մարդասիրությունը որպես անձնական հանձնարություն դիտարկել։ Էսրայելյանը պատմում է, թե որքան են Ավրորայի արժեքները համահունչ իր արժեքներին եւ խորհում այն անհատների կարեւորության ճանաչման մասին, որոնք ամեն օր լուր աշխատում են հանուն փոփոխությունների։ I think some of the most remarkable people do work without any recognition in corners around the world, in villages, in orphanages, in food, you know, banks and soup kitchens. Նա ավելացրեց, որ Ավրորայի մոտեցման ուժեղ կողմերից մեկը նրա կենտրոնացումն է երախտագիտության եւ ճանաչման վրա, տեսանելիություն հաղորդելով անհայտ հերոսներին եւ ոգեշնչելով մյուսներին հետևել նրանց օրինակին։ One thing I love about the initiative is just highlighting individuals and then hopefully not only helping their organizations and the people they work with, but I think hopefully inspiring people. Չնայած բազմաթիվ մարդասիրական ճգնաժամերին, այդ թվում Ադրբեջանում պահվող արցախցի տասնյակ ռազմագերիներին, որոնց թվում է Ավրորա մարդասիրական նախաձեռնության համահիմնադիր Ռուբեն Վարդանյանը, Էսրայելյանը հույսը չի կորցնում։ Նա զգուշավոր լավատես է եւ հավատում է, որ Ավրորա մրցանակի դափնեկիրների նման նշանակալի անհատների պատմությունների լուսաբանումը կարող է ոգեշնչել մյուսներին դառնալ ապագայի որոշում կայացնողներ եւ փոփոխությունների ջատագովներ։ I think about Armenians now when I think about Ruben and the victims of Artsakh and you know the leaders that are responsible for a lot of these behaviors, you know that they're not going to last forever. And Armenians have been resilient over centuries. Աֆեյանը հիմնվելով որպես նորարար իր ունեցած փորձի վրա շեշտեց իր խոսքերով խելացնոր լավատեսության մտածելակերպի կարևորությունը, որը հավասարակշռում է հույսի եւ ենթադրությունների մշտական վերագնահատումը։ You have to be optimistic enough not to give up and to believe you can do things that nobody else believes you can, and you have to be paranoid enough not to think that you actually can, and that you kind of constantly check the assumptions. Ավրորա մարդասիրական նախաձեռնության մոտեցման կարևոր կողմերից է վերադրամաշնորման գործընթացը, որում դափնեկիրներն իրենց մրցանակի մեծ մասը բաշխում են տեղում աշխատող փոքր կազմակերպություններին։ Աֆեյանը բացատրեց, որ այս ռազմավարությունը նման է ստարտափի մոդելի, որտեղ փոքր նորարար խաղացողները կամ ամբոսները մարտահրավեր են նետում եւ փոխ լրացնում խոշոր հաստատություններին։ You need insurgents
who are actually coming up with new models, new attempts, and we need to empower them. And that entrepreneurial humanitarianism, if I can call it that, I think is a very interesting concept. Imagine if the best and the brightest made a decision, not necessarily to work for an NGO, which is still admirable, but to basically dedicate their lives and a portion of their lives, of everything they do, with this concept. It would actually change the world. Իսրայելյանն ընդգծեց վերաիմաստավորման անհրաժեշտությունը, թե ում ենք դիտարկում որպես օրինակելի կերպար, առաջարկելով, որ մարդասերները դիտարկվեն որպես ազդեցության առաջնորդներ, որոնք ոգեշնչում են երիտասարդերուններին. We don't want these humanitarians to be the best kept secret in the world. Աֆեյանն ընդգծեց, որ յուրաքանչյուր ոք անկախ իր ցակումից ու անցած ճանապարից կարող է մարդասիրությունն ինտեգրել իր կյանքի եւ կարիերայի մեջ։ Նա կոչ արեց մարդկանց մարդասիրական աշխատանքը տեսնել որպես իրենց ինքնության շարունակություն, անկախ նրանց ունեցած մասնագիտությունից։ Everybody in the room can be two things. You don't have to be one thing. Whatever you are, you can be a construction worker and humanitarian. And yeah. So, I would say be more than two even, you know. Քննարկման ավարտին Ռաջ Կումարը խոսեց Ավրորա մարդասիրական նախաձեռնության տեսլականի եւ խանդավառության մասին։ Աֆեյանի եւ Իսրայելյանի հնչեցրած մտքերի միջոցով լսարանն ավելի խորը գիտակցեց այն արժեքները, որոնք սնուցում են Ավրորայի ջանքերը՝ զորակցելու մարդասերներին եւ ոգեշնչելու հավաքական ջանքը։ I hope you've had a chance to really understand who's behind it and the work and the spirit that comes behind it, and it's been really an honor to get to spend some time Thank with you. Both of you. Thank you. Thank you. Thank you. Thank you. Really appreciate it. Thank you.